Gazeri katral ne nodi sari kan. A. De gaz chikan, ara ana. Sotsialsma gazi katras. Pashtonakan. Eta steg inch oy pin sarkum, ta inch gidim chuni, ti nagde gaz chikan. Es ara mi kan ora. Ha, yes hate et shurji khosim, onak grogh yev dara grogh. Nai vorbes akhris, nai dara grogh inch hata khangara kam chi khangara lin. Ես ու գրողը ինչ անելիք ունեի։ Հունական թվականներին, երբ սկսեց Արցախյան շարժումը, առաջին փուլում գրողները կարծիք թե մի քիչ պասիվ էին, սակայն ընդհատակյա շարժումը քաղաքական գործիչների, նրանք մոտիվացրին այս ամբողջ շարժումը, և գրողները դարձան առաջամարտիկներ Արցախյան շարժման մեջ, ու մեր Սերունդը Գոնե կամ Ավակ Սերունդը հիշում է, որ բոլոր ցույցերին գրողները ակտիվորեն մասնակցում էին եւ նրանց խոսքը լսելի էր եւ ընդունելի էր հանրության կողմից, այսինքն համախմբող ուժն էր, այդ թվում նաեւ գրական արտադրանքը պահանջված էր հասարակության կողմից։ Իմ գիրքը, առաջին գիրքը, որ Երևանում լույս հատեց 1990 թվականին, լույս հատեց 10,000 օրինակ տպականակով, 10,000 օրինակ։ Այսօր ես իմ գիրքը տպագրում եմ 250 օրինակով։ Ընդ որում 10,000 օրինակից մի քանի ամիս հետո այլևս օրինակներ չեն գտել, որ ես գրքերի փնտրում խանութներում, որ ասենք նվիրելու համար չէին գտնում, ոչ թե ես որ լավ գրող եմ, ճիշտ հասկացեք, այլ գրքի հանդեպ սեր կար, պրոպագանդա կար գրքի, մարդիկ ուզում էին գիրք կարդալ, մտավորականությունը դուրս մղվեց արդեն 90-ական թվականների կեսերից, պատերազմից հետո սկսեց երկրորդ պլան գնալ, առաջին պլանում էին լավ գրվողը, առաջին պլանում էին, չգիտեմ, այդ լավ կրվողի շրջապատը, հետո դրանք ձևավորվեցին, դարձան պետականագիր անձիկ, պետության ներկայացուցիչներ, սկսեցին բազմաթիվ արդեն հերոսների կոչումներ, չգիտեմ, այլ պարգևատրումներ, նյութական պարգևատրումներ, մենաշնորհներ տրամադրել, չգիտեմ, մենք ունենք սահմանադրություն, էլեմենտար բան եմ ասում, իհարկե մենք սահմանադրություն ունեցինք ավելի ուշ 2006 թվականին, բայց այդ սահմանադրության բոլոր այդ դրույթները ներկայացված էին մեր օրենքներում, հերթով խախտելով գնում էինք, մենաշնորում էին իրավունքը, մենաշնորում էին ունեցվածքը, մենաշնորում էին վաստակը, մենաշնորում էին փառքը, հասկանում եք, չէ, հիշենք նաև Նապոլեոնի հայտնի խոսքը, որ իմ գեներալները տարվեցին իրենց հարստություններով, մոռացան պատերազմը, մոռացան, բթացան և պարտվեցինք, իրա հայտնի խոսքն ա եղել, այս այա բերել հասցրել մեզ այս այսօրվա վիճակին, հիմա մենք պարտավոր ենք այդ դասեր քաղել ամբողջից, և նոր մարդու ձևավորումը արդեն 21-րդ դարի 20-ական թվականների մեր հայ արցախցու կերպարի ձևավորումը պետք է լինի միանգամայն ուրիշ տեսականի վրա, մեր սխալները մենք տեսել ենք, մենք սխալների կարող ենք դրանց դասեր քաղել, բայց ձևավորել մեր ո՞վ պիտի ձևավորի դա, նոր մտավորականությունը չէ, ինչու՞ մենք լավ կոմպոզիտոր չունենք, ինչու՞ մենք լավ գրող չունենք այսօր, այսօր ես ինքս գրականագետ լինելով նաև և գրող լինելով, ես բացերևաց հայտարարում եմ, մենք գրականություն չունենք, այն ինչ որ այսօր ստեղծվում է, արդեն ոչ ոքի պետ չէ, ցավալիորեն ոչ ոքի պետ չէ, մենք չենք ստեղծում այն արտադրանքը, որը ինչ-որ մեկին պետք է գալու,
Noi nu ասենք կոշիկ ենք կարում, բայց ոչ մեկ այդ կոշիկը պետք չի արդեն։ Որտեղ հիմա ուրիշ ձևի կոշիկներ են պետք։ Մենք ոնց մեկ կրթական համակարգ։ Գիտեք, այսպես ասենք, մենք կրթության նկատմամբ այնքան անտարբեր ենք դարել, գազ չկա, չեն բանանում, ջերուցվում, դպրոցները փակում ենք։ Բայց երբ է որը մեկը մտածել է, որ ուսուցիչները տնետում մանգան իրենց աշակերտներին հավաքեն մինչ որ մի բանի շուրջ ու սովորեցնեն, գաղտի ժամանակ մեծ եղերնի։ Ուսուցիչները են անապատում երեխեքին հավաքում են, այբեն են սովորեցնում, որ գնան ուրիշ երկիր հայերեն իմանան։ Որևէ ուսուցիչ մտել է ինչ որ մի դասա, մի ընտանիք, որտեղ իր երեխաներն են, իր աշակերտներն են սովորում, մի կես ժամ, մի ժամ ասի երեխեք, ասի մի քանի բան քեզ ձեզ սովորեցնեմ, դե հիմա դպրոց չկա, բան չկա։ Կամ ինչ որ մի տեղ հավաքվի, ինչ որ բան, ուսման հանդեպ հետաքրությունը կորել է, ուսուցիչները ուրախանում են, ասում են դե լավ է, դաս չեն գնա, բայց փող կստանանք, աշակերտներն ասում են դե լավ է, դպրոց չեն գնա, գնանք խաղանք։ Այսպես են ապագան կառուցում։ Այս այդ մասին է խոսքը։ Ես դեռ ասում եմ, մտավորականությունը ոչնչացվել է, ուսուցիչները մտավորական։ Նախ մտավորականը նման չի մտածում, նա մտածում է որպես ինքը վարձու աշխատող։ Կամ են բազարի մոտ կանգնած են բիրժային ասում, որ գնում ենք օրավարձու աշխատող, կամ ուսուցիչ է։ Ցավոք այդպես է։ Ես միայն ուսուցիչ օրինակ բերեցի, բայց նույն նաև մնացած բնագավառներում։ Այդ նույն պատգամավորները, նույն նախարարները, նույն բարձրաստիճան չինովնիկները իրենց տեղում չեն։ Ասելիք չունեն։ Ինչպես կարելի է լինել պատգամավոր, մենք ունենք պատգամավորներ, որոնք որ միշտ բարձրաձայնում են խնդիրները շուտ և չեն վախենում նաև երեսին ասել թերություններ։ Ինչ է նշանակում, խուսափում են, չեն ուզում, կամ չգիտեն, կամ չեն ուզում։ Երկուսն էլ համարժեք են։ Եթե մարդը գիտի, չի ուզում ասել, եթե մարդը չգիտի և չի կարող ասել, նշանակում է իր տեղը չէ ինքը։ Հիմա մենք այդ խնդիրը ունենք։ Մենք երկար տարիներ, այս վերջին տասնամյակներին, հենց մեր մտավորականության, որ ասենք ոչնչացրել ենք, այս ձևով ոչնչացվեցին։ Եվ նախարարները, եւ պատգամավորները, եւ շատ կարևոր դիրք զբաղեցնող նկատին պետական, պետք է լինեն այդ մտավորականների ներկայացուցիչները։ Ոչ թե պատահական մարդիկ հայտնվեն այնտեղ ինչ որ պրոտեկցիայով։ Գիտեք, մենք դասեր չքաղացինք, օրինակ, նաև կոռուպցիայի հարցում։ Կոռուպցիան դա կաշառակերությունը չէ։ Կոռուպցիայի ամենավատ տեսակը դա հովանավորչությունն է, որից չեն կարողա մինչև հիմա ազատվել։ Այսինքն, եթե դու ներկայացնում ես որևէ համակարգ, կամ քո կուսակցական համակիրներին ես նախընտրում, կամ քո ազգակիցներին ես նախընտրում, դրսում մնում են այն կարևոր մասնագետները, որոնք որ կարող են ավելի էֆեկտիվ աշխատել։ Այս ցավը չեն կարողանում ազատվել։ Խղճալի տեսք ունեն եւ մեր կառավարությունը, եւ մեր խորհրդարանը, բառացիորեն խղճալի տեսք։ Մեջները կան, լավ հետաքրքիր անձնավորություններ կան, բայց մենք սա այն արդյունքը չէ, որ մենք այդքան ծանր գնով բերել ենք հասցել սրան։ Ես ինքս դասախոսում եմ պետական համալսարանում Արցախի, մոտ մի 10 ծերնից ավել թվարկմանը մասնակցել եմ։ Տեսել եմ հետաքրքիր լավ ուսանողներ, որոնք լավ պոտենցիալ, որպեսզի գիտելիք, մասնագիտական հնարավորություններ ունեն, կարող են աշխատել, ու հաճախ հանդիպում եմ դերսում, անգործման են գալիս։ Ու հանկարծ տեսնում եմ ինչ որ մեկը իմ ուսանողներից, որ շատ վատ էր սովորում, ինքը կարևոր պաշտոնում։ Գիտեք, սա արդեն ցավալի է։ Բայց կարող մի քանի դյուրն մի անստա կետեն պենը մտնենք, դի։ Հա։ Ազատ տեղեր կա, լի։ Հանեն, 92 թիվին, հանեն դեղ են լա թորքերը։ Հատագին, բաղթեն դեղ են, նա։ Ստեղ, Հանամորդով պարուխները մտացրա, լեզ, ունձ եվ եկաց են լար։ Որ կրծը կրեց հաչպիթյանը, նեմ ըղթեն թողալ չլինի, բենը նրան, մերենք ետում թողալ։ Կաշկան գիտեմ,
Անեն դղան ստեղ, ռապերա, կուշկա, տանկերա, մի մի տները ծրտարեսին դու։ Միթյա, սա արժմակ նստակը տորաս, թատոր։ Ասանամ հենք են են, բայց ասվեր պիսարի ոյն է տակը սային են են, կիճակ տակը նստինք նստական։ Հա, պատկերացրու։ Լավ հասստի այսքան տեղը բեն ասարեն աննան։ Արև ընդիկերն այն գյուն ասարեն աննան, այն գյունի կան դեղաքին նա։ Ես արդեն երևի շուրջ 7-8 տարի է փորձում եմ ստեղծագործական միությունը և ստեղծագործող անձանց մասին մի հատ օրենք նախագիծ։ Նախորդ երկու գումարումների փող նախագահների մակարդակով, հանձնաժողովների նախագահների մակարդակով, մեր լրագրող պատգամավորների մակարդակով, ներկայացել եմ, ասել եմ, օրենց դրական նախաձեռությամբ հանդես եկեք, քննարկեցեք հանձնաժողովները, մասնագետներ հրավիրեցեք, կան, ինձ հրավիրեք, ես գամ իմ բացատրեմ ինչի եմ, իմ հիմնավորումները ներկայացնեմ, այդպիսի բան չկա, ոչ մեկը չի անում, դու սա մի քիչ բան ա, ի վերջո այնտեղ գրածա, որ պետությունը և ստեղծագործող մարդը պիտի լինի որոշակի հարաբերությունների մեջ, եթե լիներ այդ հարաբերությունը, այսօր մի նորմալ մարդ մի հատ լավ ներկայացում կգրեր մեր թատրոնի համար, ոչ թե մատնաչափի բեմադրեն, այլ այսօրվա իրականությունը, եթե այդ հարաբերությունը լիներ, մի գրող կնստեր, որ պայմանագիր պիտի կնքվի պետության ու մարդ միջև, այդ մարդը հնարավորություն տան, այդ մարդը ստանձնի պարտավորությունը, նստի մի հատ ճիշտ գիրք գրի, որը կարող է կրթել դաստիարակես սերնդին, ես հնարավես մի երաժշտություն գրվի, և ընդ որում ոչ միայն մեր տեղական լսարանի համար, ոչ թե այս տեղական, ասպես ասենք, չակետավոր շուկայի սպառման, այլ նաև արտահանման համար, լավ երաժշտություն, լավ նկար, լավ ներկայացում, լավ գիրք, թարգմանվի ներկայացումը աշխարհին, գիտեք, ես միշտ այսպես եմ պատկերացնում, եթե մեր բանակը, մեր կրթական կառույցները, մեր տնտեսական սոցիալ կառույցները, դրանք մարդու մարմինն են, ձերքեր, ոտքեր, չգիտեմ օրգաններ, մտավորականությունը դա ուղեղն է, և ամեն ինչ ուղեղից է, չէ գալիս, ուղեղը հուշում է ձերքը ինչպես շարժվում է ինքնամենն անում, հիմա մենք բացիթողի վիճակում ենք, մենք մեր մտավորականությունը դադարեց լինել ուղեղ լինելուց, այս է որ վատը, մենք արդյոք կարող ենք նորից դառնալ ուղեղը մեր հանրության, մեր հասարակության, արդյոք մենք կարող ենք նորից դառնալ այն կարևոր խավը, որը որ ուղորդում է, որ ցույց է տալիս ճիշտ ճանապարհը։ Մեր տարական բան ասեմ, մեր դասական գրողները, ասենք Մուրացյանից, Մուրացյանը ասաց, որ պետության հիմքը ընտանիքն է, չէ՞, նույն Չարենցի պատգամը, որ մեր փրկությունը միակ մեր համախմբվածության մեջ է, հենց Արցախյան պատերազմի առաջին փուլը և մասամբ երկրորդ փուլը դրա բաներ, այդ գրողական, այդ պատգամների յուրացումներ, որ մենք քիչ էինք, բայց հաղթեցինք, մենք միասնակ այն դրա համար հաղթեցինք, հիմա մենք պիտի նաև կարողանանք զարգացնել այդ գաղափարը, ասինքն նոր ժամանակը նաև պարտադրում է նոր գաղափարներ, բայց նոր գաղափարներ չեն ծնվում, բայց այսօր մենք մեր լրատված դաշտը դարձյալ աղքատ է, մասնագիտորեն աղքատիկ է, իհարկե լրատվամիջոցները քիչ են, գուցե տարել կա, բայց կարելի է քչերի մեջ լավերը տեղավորել, լավ լրագրողներ, մեկ էլ տեսնում ես ինչ-որ մի ուրիշ բնագավառում աշխատում, ի վերջո լրագրությունը դա շատ կարևոր մասնագիտություն է, որտեղ լրագրողը դա և նախարար է, և պատգամավոր է, և ուսուցիչ է, և շինարար է, և գյուղատնտես է, այդ բնագավառները լուսաբանողն է, այդ բնագավառների խնդիրները վերահանողն է, պիտի տեսնել խնդիրը, բացահայտել, որպեսզի համապատասխան կարուսները զբաղ են այդ սխալի ուղղելով, զարմանալի որ է մեկ ու կես տարի անցել, մի ամբողջ պատերազմ ենք պարտվել, այդպես ասենք, բայց ոչ ոք մեղավոր չէ կարծես թե, այդպես է պիտի լիներ, այս այ է որ գրողը, լրագրողը, մտավորականը, այսօր պիտի բարձրացնի ձայնը ասի, տղերք, ինչ-որ մեկը պիտի մեղավոր լինի վերջապես։ Միգուցե ձևակերպումը ճիշտ է, որ բոլորս էլ մեղավոր ենք։ Բոլորս ենք մեղավոր, բայց մեղավորը, մի հատված մեղավորը, որ մեղավորներին չի փնտրում, չի պահանջում մեղավորներին, և ակամայց ինքնին մեղավորը դառնում, ինչ մեղք ունես դու, օրինակ
որ ինչ որ մեկը իր գործը սխալ է կատարել, զինվորական ծառայող կամ քաղաքական, չգիտեմ, ի՞նչ մեղք ունես դրան։ Բայց արդեն մեղավոր ես, որ դու հանդուրժում ես նրանց, մենք չենք, ես օրինակ դեմ եմ, որ հատկապես մեր փոքր ազգին անընդհատ պատիժներ սահմանեն այդպիսի մարդկանց, իր որ մարդը կարող է սխալվի, մարդը կարող է տվյալ պահին ճիշտ չհասկացել, մարդը և այլն, բազմաթիվ գործոններ կան, բայց խոսել ինչ-որ մի կատարված փաստի մասին և այդ փաստի համար մեղավոր չփնտրել, մի քիչ ճիշտ չի։ Հիմա չենք ասում դավաճանել ենք, ով է թերացել իր գործում, կա որևէ մեկի, մեկին ճանաչում ենք մինչև հիմա, տարուկես է անցել, և դա արդեն լռությամբ կանցնի, որովհետև մենք արդեն հող ենք նախապատրաստում հետագա անհաջողությունների համար։ Ես նկատի ունեմ, որ մեր մտավորականությունը այդպես չի կայացել, մտավորականությունը և ընդհանրապես լրագրությունը, ամերիկյան հայտնի ասացված կա, լրագրողները հասարակարգի տակմերներն են և գերեզմանափորները, ուզեն թաղեն, ուզեն ծնեցնեն, մենք ունենք այդ լրագրությունը, մենք ունենք այդ լրատվադաշտը, ոչ, ես չեմ ուզում թերագնահատել մեր լրատվամիջոցներին, Արցախի հանրային հեռուստատեսություն, չգիտեմ, մեր հանրապետական ծրագիրը և այլն, բայց կան այնտեղ լրագրողներ, որոնք կարող են հասարակակ թաղել կամ հասարակակ ծնել, ոչ, նաև ընդամենը հայելի են, որոնք անդրադարձում են այդ իրականությունը։ Պարոն Գապնյան, Վարամբախտի ինչ հետաքրքիր մարդիկ կան, ինչ հավատում ես ասում, ես պերսոնալներ կանուշում, ես պարտադիր չլինելով քաղաքական, չէ, տնտեսագիտական, ինչ-որ։ Այն ժամանակ մենք չունեինք ձևավորված պաշտպանական կառույցներ, ընդհանրին ֆիդայական խմբեր էին, աստիճանաբար մենք բանակ ձևավորեցինք։ Այն ժամանակ թեկուզ և Ստեփանակերտը շրջանաձև, այսպես ասենք, կրակի տակ էր կառնված, Կրկժան, Մարիբեկլու, Քեշադար, Ճանհասան, չգիտեմ, Խոջալուն, մի հիդրայի նման կլանում էր ամբողջ շրջակա գյուղերին մահեր սփռում։ Այն ժամանակ Աղդամը կար, նույն այս ուղտի մեջ, որ ասում ենք, այդ նույն թուրքնդեղը նստած էր, գումարած, որ Աղդամից մեծ ռազմական տեխնիկա կա և հեռահար կրակելու ավելի մեծ հնարավորություններ կա։ Հիմա մենք ունենք պաշտպանության բանակ, ունենք նաև պատերազմելու փորձ, մենք նաև ցավին դիմագրավելու ավելի մեծ բան ունենք, ներքին ուժ ունենք, մենք նաև ավելի լավատես լինելու հիմք ունենք, որովհետև եթե կարողացել ենք հաղթահարել, տեսեք, 2020 թվականի նոյեմբերի 10-ից և մի քիչ էլ, եթե հետ գնանք ասիկ պատերազմի օրերի և դրանից հետո էլ, Արցախը մեծ մասամբ դատարկ էր։ Հիմա Ստեփանակերտում, թեկուզ և Ստեփանակերտում լինում են պահեր, երբ խցանումներ են փողոցները։ Սա ինչ է նշանակում, որ մենք պատրաստ ենք ապրել այստեղ և պաշտպանել մեր երկիրը, թե մեզ ինչ չափով կխանգարեն, թե մեզ ով կօգնի, սա արդեն հավելյալ հարցեր են, որոնք որ պետք է մենք վերլուծենք, տեսնենք ինչ է պետք մեզ անել հաջորդ քայլերին, բայց մի ով բանի ես կարող եմ ասել, վստահաբար հիմք ընդունելը մեր ժողովրդի, շփումները նաև մեր, մարդիկ պատրաստ են այստեղ ապրելու, հիմա տեսեք, եթե մարդ ուզում այստեղ ապրի, նա ինքը նաև պատրաստ է ինքն իրեն պաշտպանելու, չէ, այլապես քոչեր կգնար, կարեկցանքը, գտասրտությունը, նվիրվածությունը, բարությունը, ինչ-որ նաև խստապահանությունը պետք է լինի այսօր մեր հասարակության ամենագլխավոր հարաբերությունների այդ կետերը։ Եվ դրա գաղափարախոսը, դրա լոկոմոտիվը պետք է լինի մտավորականությունը, գրողը, լրագրողը, ուրիշները։ Հրաշալի, մերսի ձեզ։